Կառավարության որոշմամբ է այդ հուշարձանի տեղադրման խնդիրը բարձացել եւ նաեւ կապվում է մեր առաջին հանրապետության անկախացման 100-ամյակի առաջին իստի ժամանակ ցավոք շատ քիչ ստեղծագործողներ էին մասնակցել եւ շատ տխուր վիճակ էր, այնպես ընտրության բան չկար, հանձնաժողովում ընդգրկված էին եւ կուսակցական ուրեմն ներկայացուցիչներ կային եւ հանրապետականից է դաշնակցություններ։ Դաշնակցությունից էլ կային, հանրապետականից էլ կային եւ կային նաեւ քանդակագործներ, ճարտարապետներ, արվեստաբաններ։ Համընդհանուր կարծիքը այն եղավ, որ ընտրություն չկար առաջի ուրեմն մրցույթի առաջին ներկայացված այդ փուլում եւ որոշում ընդունվեց նոր ուրեմն մրցույթ անցկացնել, ցավոք այդ մրցույթի ժամանակը շատ կարճ էր, մոտ մի ամիս մոտավորապես, ամիս ու կես, իսկ այդ ընթացքում դժվար է ստեղծագործողի համար, մանավանդ այդ շատ պատասխանատու եւ բարդ հանգույցը քաղաքի կենտրոնում, դա առանձնահատուկ ուշադրություն է նյութայել։ Եվ այդ ժամանակ ես անգամ զարմանում, որ համացանցում հայտնվեց, ես կարդացի, որ հանձնաժողովի մասնակիցներից մեկը գրել էր, որ երկրորդ տուրին մասնակցությունը ինչ-որ ճիշտ չի եղել, խախտում է եղել, այդպիսի բան չի եղել, որովհետև որոշվեց, որ ճիշտ է, խրախուսական տվեցին մի երեք հոգու, նրա համար, որպեսզի մարդիկ վստահ լինեն, որ իրենց առած աշխատանքը գնահատվում է։ Երեք հոգու խրախուսական եղավ առաջի այդ մրցույթի ժամանակ, բայց հայտարարվեց բաց մրցույթ, որտեղ համացանցում հայտնվեց, թե իբր այդ երեք հոգին պետք է իրար մեջ մրցույթ անեին, բայց այդպես չէր։ Ընդհանուր ուրեմն հանձնաժողովի անդամների ընդհանուր կարծիքով եղավ, որ նոր մրցույթ հայտարարվի եւ մրցույթին մասնակցեն ովքեր չեն մասնակցել, նաեւ մասնակցողները եւ այլ եւ այլն։ Այսինքն երկրորդ մրցույթ հայտարարվեց բաց ուրեմն բանով, ծրագրով։ Անգամ մենք իրար մեջ խոսեցինք, որ ամեն մեկս որպեսի բան լինի, մասնակիցների քանակը շատ լինի եւ բան, ամեն մեկս մեր ծանոթներին խրախուսենք, հորդորենք, որպեսի մասնակցեն։ Ակտիվություն նկատելի չէր ընդհանուր առմամբ։ Ինչպես ակտիվություն նկատելի չէ։ Չէ, ակտիվությունը այդ առաջին ժամանակ, երկրորդի ժամանակ էլ այդքան շատ չէր, 10-11 կարծեմ աշխատանք էր ներկայացված հերինակների եւ ընդհանուր փակ քվեարկություն այդ ծրանները, երբ որ բացեցինք, պարզվեց, որ շահելը Դավիթ Մինասյանը, այսինքն ձայների մեծամասնությամբ նա բան եղավ, ճիշտ է, էլի այդպես բավարար չէր, բայց հույս կար, որ Դավիթը, որովհետև ակտիվ քանդակագործներից է մեր ծերունդը, հույս կար, որ աշտանքի ընթացքում ուրեմն ավելի կկատարելագործվի եւ ավելի կդառնա տեղի համար բան, ճարտարապետական լուծում կար այնտեղ, բան կար եւ այլն։ Ցավալիորեն էլ եմ ասում, ժամանակը շատ կարճ էր, երկրորդ կոնկուրսինը միամիտ ժամանակ տրվեց եւ մարդիկ անգամ լիարժեք, ասենք, դիմա քանդակով բանով չէին ներկայացել։ Եվ ասեմ, որ նաեւ որոշում կայացվեց նիստի ժամանակ, որ հետագայում հանձնաժողովի հսկողության տակ ընդանա նաև աշխատանք, այսինքն հանձնաժողովը միշտ աշխատի հեղինակի հետ, քանդակի հետագա ուրեմն ընթացքում ստեղծումը։ Այդպիսի բան արվել է նախկինում էլ, եւ օրինակ Սարյանի արձանը, եւ Թամանյանի հուշարձանը, եւ Կոմիտասինը, որ դրված է կոնսերվատորիայի դիմացի այգում, այդ բոլորի աշտանքի ընթացքում միշտ հանձնաժողովները ուշադրության մեջ են պահել քանդակագործի ընդհանուր գործունեությունը, նյութի ընտրման եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ խոս գնում է այս տարբերակը, որ ես համացանցում եմ տեսել, ես չգիտեմ ինչքանով է դա, ինչ որտեղ, գիտեմ, որ ավականի ինչ-որ նիստերից մեկում է ներկայացվել,
ես այդ տարբերակը ներկայացված չի եղել, ճիշտ է, նույն հեղինակինն է, բայց այդ տարբերակը ներկայացված չի եղել։ Բնականաբար, պարզ է, որ հեղինակը իրավունք ունի ստեղծագործական պրոցես ապրելու, բայց դա լրիվ այլ սկզբունք է, այլ բան է, որովհետև այնտեղ գունային խնդիրներ է մտել, այնտեղ տեխնիկական խնդիրներ կան, գուցե ինքը դերյակ է, որ հնարավոր է մեր իրականությունում դա իրականացնել, դա ուրիշ խնդիր է։ Եվ երևի այն պայմանավորվածությունը, որ պետք է հանձնաժողովի հետ աշխատել, բան երևի դեռ այդ ժամանակը չի հասունացել։ Մի ուրիշ բան էլ ասեմ, որ այդ ժամանակի սղությունը, որ մանավանդ կապվում է, ասենք, հոբելյանական ժամանակի հատվածի հասնելու հետ, դա մի քիչ ճնշող բան կա դրա մեջ, հա։ Դա, հա, բանա, դժվարություն է ստեղծում և ստեղծագործողի համար, և շատ խնդիրներում, մենք սովետական իրականությունի շատ բաներ մերժում ենք, բայց բաներ կա պահպանել ենք, միջոցառումներ, ասենք, ես տոնական, ես հոբելյանական բաներ, վերջապես կարելի է այնտեղ հուշակար դնել, ժամանակ տալ քանդակագործին, որ լիարժեք հնարավորություն ունենա պրպտելու, ստեղծագործելու, խորհրդակցելու, առավել ասեմ, որ Դավիթը լավ խորհրդատու ունի, իր հայրը էլի քանդակագործ է, մեր իմ սերունդի քանդակագործներից է, որը նաև դասավանդում է և մեծ քանակի քանդակագործներ է պատրաստել, բան այնսօր խորհրդատուների կարիք չունի, ես ասում եմ, և վստահ եմ, որ լավ կլինի, լավ է նաև այս մեր ժողովրդի ակտիվությունը։ Ես շատ ուրախ եմ, որ անկախ նրանից, որ համացանցում հայտնվում են նաև շատ կոպիտ գնահատականներ, բաներ, բայց ընդհանուր ակտիվությունը, հետաքրքրությունը մեր քաղաքի ապագայի նրա ունեցածի նկատմամբ ինձ ուրախացնող փաստ է, և ինձ թվում է, որ դա կօգնի նաև ստեղծագործողին ստեղծագործական ավելի լուրջ ճանապարհ անցնելու։ Ուղղակի ինձ թվում է պետք է չխեղդել։ Այո, ես ասում եմ, այդ տարբերակը ես չեմ տեսել, և համացանցում հայտնված ֆոտոյով դժվար է կարծիք կազմել, դա պետք է իրականում տեսնել, թե պետ ես ունեմ իմ կարծիքը, օրինակ ես բանի այդ երկու նիստերի ժամանակ էլ և կուսակցության ներկայացուցիչների և ընդհանուր շատերի կարծիքներ, այդպես որ հարյուրամյակին պետք է ավելի կարևոր փաստ է հարյուրամյակի հուշարձանը, քան ասենք հարյուրամյակի մասնակից երևելիներից մեկի հուշարձանը դնելը, որտեղ այնտեղ շատ են մասնակիցները, և վերջապես մեր ժողովուրդն է եղել ստեղծողը անկախության և մասնակիցը, և Քաջազնունի և Ահարոնյանը, շատերը կա, որոնք իրենց լուման ունեն, որոնք ավելի պակաս դերակատարում չեն ունեցել հարյուրամյակին, բայց ինչևից է, հեղինակը վստահելի անձնավորություն է, և անհրաժեշտ ժամանակի հնարավորության դեպքում կարող է, ես չգիտեմ, թե դա ինչու է ինքը հենց անմիջապես դա տարել, որովհետև գուցե դա ուղղակի մի օրինակ տարել է, որպեսի ֆինանսական խնդիրները տեղից շարժվեն և կարողանա աշխատել, որովհետև վերջապես դա նյութի հետ կապված բաններ են, առանց ֆինանսական աջակցության մենակ քանդակագործի նարավորությունը։ Դրոշի հետ կապված դուք ինչ կարծիք ունեք։ Այդյան։ Դրոշի հետ կապված ինչ կարծիք։ Ես ունեմ իմ կարծիքը, ես չեմ ուզում հիմա իմ կարծիքով խանգարեմ կամ ազդեմ այդ բանին, բացի այդ ես չեմ տեսել այդ հանձնաժողովի մեջ եք, դուք հանձնաժողովի մեջ եմ, չեմ տեսել այդ տարբերակը։ Բերմային ինչ-որ ներկայացվեց հանրությանը։ Ես համամիտ չեմ, ինձ չի համոզում դա, այդ ներկայացված դրոշի գույներով տարբերակը ինձ չի համոզում, եթե իմ կարծիքն եք ուզում մնաք։ Արդարացված չէ, այո, իմ սկզբունքներին, այո, չէ, համոզիչ չի ինձ համար։ Ինչու կարող եք մի քիչ բացել։ Դե հիմա տարբեր բաներ կարելի ասել, որովհետև գիտեք ինչ, պետք է թեմա չտանը, նման լուրջ քանդակը, հուշարձանը, որը մի օրվա համար չի դրվում, դարերի համար է, չպետք է այդպես հպանցիկ ժամանակի ազդեցության մեջ լինի, դա պետք է լինի բոլոր ժամանակների համար, բաղը կպոխվի, մոդայիկ բաները կպոխվեն, բան կլնեն, բայց կմնա մնայուն բաները, այդպես եղել է պատմության մեջ։ Ինչտեն մեր դրոշն է նարավորը։ Գիտեք ինչ, դրոշի պոխվելու խնդիրը չի, ստեղ քանդակային լեզվի խնդիրն է, իշկանով է հարմար դրոշը, ասենք, հագուստի վերածել, կամ չգիտեմ, դա պետք է դրա համար մի հոգով չի լինում հանձնաժողովը, հանձնաժողովում 10-15 հոգի մարդ է լինում, և այդ համընդհանուր կարծիքի վրա ձևավորում է ընտրությունը։
Հուշարձանը երբ որ բերվում էր, ասենք այնտեղ նա նայվում էր եւ քաղաքաշինական խորհրդում, ճարտարապետական մեծ քաղաք։ Այնտեղ կար փոքր խորհուրդ, որը գեղագիտական բան ուներ։ Բացի այդ, գեղարվեստի բանը նկարիչների միությունը ուներ գեղարվեստի, ուրեմն հանձնաժողով, էլի գեղարվեստական խորհուրդ, որը այնտեղ էին նայում արդեն իրականացման ժամանակ։ Ասենք թույլ են տվել այս կոմպոզիցիան, այս բանը, բայց գեղարվեստական խորհուրդով պետք է անպայման անցներ, որպեսզի ուրեմն դա դառնա լիարժեք տեղադրման նյութ։ Այնպես որ դուք ասիք, որ հանձնաժողովի մինիստրին այդ տարբերակը չի եղել։ Այդ տարբերակը ես չեմ տեսել, կարող առանց ինձ նիստ ա եղել, ես երկու նիստի եմ մասնակցել, որ դու չի եղել։ Գիտեք ինչ, ես էլ եմ ասում, ստեղծագործող մարդը, քանդակագործը կարող է ընթացքում, որովհետև ներկայացված է եղել է էսկիզ, որը պետք է զարգանա, դառնա մեծ քանդակ։ Սովորաբար էսկիզը մեծացնելու դեպքում նա մեծ փոփոխություններ է կրում եւ ծավալային տեսակետով եւ այլն չափերով կարող է կրվի փոփոխություն։ Զարգանա, որ անճանաչելի դառնա։ Անճանաչելի չէ։ Այսինքն պետք է հիմնական սկզբունքները, գաղափարական, կոմպոզիցիոն, դրանք պետք է պահպանվեն։ Բայց պահպանվել են այս տարբերակը։ Ասեմ, կոմպոզիցիոն սկզբունքը պահպանվել է, բայց մոտեցման, գեղագիտական մոտեցման սկզբունքը այդտեղ փոխված է, տարբեր է։ Այն տարբերակը, որ դուք տեսել եք, որ հաղթել են, կարող եք մոտավոր նկարագրել։ Գիտեք ինչ, այդ տարբերակը, որպեսզի ձեզ պատկերավոր լինի, այդպես քանդակի մասին բանավոր խոսելը դժվար բան է, էլի։ Նման է այս բանին, բայց առանց գույնի։ Էլի Արամ Մանուկյանը։ Արամ Մանուկյաններ ծավալային փոփոխություններ ա կրել, ճարտարապետական լուծումը նույնն էր, այնտեղ արված է քարտեզը Հայաստանի, որի մեջից դուրս է գալի ֆիգուրան եւ այլն։ Իսկ գունային այդ լուծումը չի եղել, իմ տեսած տարբերակում չի եղել։ Եթե դրոշը հանեք, ստացվում է մոտավորապես ձեր տեսածը։ Մոտավորապես, բայց բավականին փոխված է, այնտեղ ֆորմայով, բանով մի քիչ այլ կերպ էր ծավալային լուծումները, քան այստեղ։